Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյան թույլ է։ Ամենավերջի բառերը կասեմ, որ ինքը խելքը գլուխ հակի։ Էն վարձը մարդիկ է միանգամից է տան վարձը 3 ամսվա փող են ուզում, այն մարդը ստանում է 100,000 փող, որ դու ստա, փողոցները մնա։ Ես չեմ ասում միլիոններ բերեն, թափեն, բան անեն, չէ, նորմալ, որ օրենքով է, այտենց էլ է նորմալը մարդկանց չթողի փողոցները քնեն։ Ոչ մի բան, ոչ մի, ինչ կանր ասել։ Սե մենք թղթը դերդի հերման եթմ խարջա, վար մի ստորագրություն տան։ Թա ինչ ա սխալ ա, սխալ ա ուղղեցիք։ Նա որ հարևան օգնե, որ մի բան ելա, օգնում չի, ինչ ասեմ, օգնում չի է։ Կասեմ թոշակ խիսի հարիր։ Ստորագրել գիմ չեմ, ստանալ գիտեմ չեմ, ինչ այն անդերին հարցնել գիտեմ չեմ։ Ամեն օր կյամի ջևան։ Я Նիկոլ չեմ սիրում, вообще։ Դե ուր հանդիպենք է, ամեկ թող որ իրանց գործով զբաղվեն էլի։ Ասելիք չկա։ Չէ։ Է, ոչ կհանդիպեմ, ոչ էլ ասեմ։ Ինքն էլ, էս ինքը ինչ արավ, սկզբից ինչ էր ասեմ, հիմի ինչ անեմ։ Լավ ենք ապրել են վաղտ։ Տուն ենք տրել, ամեն ինչ ստեղծել ենք, առել ենք, հանգստանալու ենք գնացել։ Հիմա ինչ կոպեկ կոպեկ ենք հաշվում, որ պիտի ապրենք։ Դե տես, ես 82 տարեկան, 87 տարեկան ամուսինս։ 3000 դրամ թոշակ են ավելացրել 23 թվին, 24 թվին 20,000 նպաստը կտրել։ Ինչ օգուտ տվին ինձ։ Ինչքան օգուտ տվին։ Տեսաք ինչքան վնաս արեց ես։ Նիկոլից զալես քեմա։